Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության օպերատիվ ստորաբաժանումների և քնչական դեպարտամենտի իրականացրած լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների և համալիր քնչական գործողությունների արդյունքում բացահայտվել է կեղծ թղթադրամների պատրաստմամբ և իրացմամբ զբաղվող հանցավոր խումբ։ Հայտնաբերվել են ավելի քան 850 000 ԱՄՆ դոլար կեղծ թղթադրամներ, որից 25,000-ը իրացման պահին, իսկ մնացած մասը պատրաստման փուլում, ինչպես նաև դրանց տպման համար նախատեսված սարքավորումները։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները, իրացնելով կեղծ փողերի շրջանառության վերաբերյալ ստացված տվյալները, օպերատիվ վերահսկողության ներքո կազմակերպել են 25,000 ԱՄՆ դոլար կեղծ թղթադրամի գնումը, որից անմիջապես հետո ընդհանուր թվով 13 բնակարաններում և ավտոմեքենաներում իրականացվել են միաժամանակյա խուզարկություններ, որոնց արդյունքում էլ հայտնաբերվել են պատրաստման փուլում գտնվող շուրջ 835,000 ԱՄՆ դոլար կեղծ թղթադրամները, դրանց տպման համար նախատեսված համակարգչային սարքավորումները և այլ պարագաներ։ Կեղծ թղթադրամի տպման վայրում հայտնաբերվել է նաև շուրջ 1.5 կիլոգրամ քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոց, որի մի մասը կշռված և փաթեթավորված է եղել, ինչը վկայում է, որ դրանք հնարավոր է նախատեսվել են իրացման համար։ Քրեական գործով բացահայտվել են խմբի 7 անդամներ, կատարվել են ձերբակալություններ, նախաքննությունը շարունակվում է։ Միջոցներ են ձեռնարկվում շրջանառության մեջ դրված կեղծ փողերի այլ նմուշներ հայտնաբերելու ուղղությամբ։ Ծանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։